հարգելի պարոն Էսինչյան եւ հարգելի падգամավորը տեղից ասում է չեմ լռի, ես է ձեզ եմ նախազգուշացում հայտարարում, դրան հաջորդում է հաջորդ կարգապահական տույժը, դրան է հաջորդում է հաջորդը դահլիճից հեռացում, ու երբ որ падգամավորը ասում է, որ ես երբ ուզեմ այդ ժամանակ դուրս կգամ, այդ ժամանակ նիստը նախագահողը պետքա ցույց տա, որ չէ, դա այդպես չի, երբ որ նիստը նախագահողը ասում է լքեք դահլիճը, դուք լքելու եք դահլիճը։ Հակառակ պարագայում ուրիշ արտահայտություններ մի արեք, որ հետո այդ ձեր արտահայտությունները բան չլինի, բայց ես իրականում ավելի շատ ուզում էի այս պահին ազգային ժողովի շենքը ըստ երևույթին լքած ուժեղ Հայաստան խմբակցության հետ խոսեի փոքրինչ նրանց ղեկավարի այստեղից ունեցած ելույթի մասին, որտեղ այդ ելույթը իմ համար չգիտեմ ինչ էր։ Ես անկեղծ ինչքան տենց լսեցի այդ ելույթը, այդքան իմ համար ուղղակի աբսուրդի ժանրից էր։ Հասկանում եք Սերժ Սարգսյանի փաստացի հանրապետական կուսակցության շարունակությունը այստեղ ուժեղ Հայաստան դաշինքը այստեղ եկել է ասում է դուք պատերազմի կուսակցությունն եք, դուք մեզ մեղադրում էիք նրանում, որ Ռոբերտ Քոչյանն էր մեր թեկնածուն, հարգելի գործընկերներ, եկեք ձեզ մի հատ պարզ բան ասեմ։ Միջև ընտրությունները առհասարակ ուժեղ Հայաստանը ամեն կերպ փորձում էր ցույց տալ դիստանցավորվել Ռոբերտ Քոչյանից ու նրա Հայաստան դաշինքից, այդպես է թե այդպես չի։ Ամեն կերպ ցույց էին տալի, թե իրանք իրար հետ կապ չունեն։ Այն մարդ ընտրությունների գիշերը հենց եկավ, հենց այդ քվյատուփերը բացեցին, մեկ էլ իրանց մամուլներով սկսեց գնալը, միասնական ընդդիմությունը միասին այսքան ձայն է հավաքել։ Միասնական, բայց ընդդիմությունը, որ միասնական էր միջև ընտրությունները, ինչի չէիք ասում։ Մենք ասում էինք, որ դուք միասնական եք։ Այո, ես անձամբ ասում էի, որ Սամվել Կարապետյանը եւ Ռոբերտ Քոչյանը միևնույն դաշինքի մեջ են։ Եվ գիտեք ինչ, որպես ապացույց, Էսա, որպես ապացույց, մի խմբակցությունը դուրս եկավ, մյուսը հետը դուրս եկավ, որպես ընդդիմություն գործում են նույնական, միասնական ընդդիմություն Ռոբերտ Քոչարյանի հետ։ Իրենց հետընտրական վարքագիծը ակնհայտորեն փաստացի ապացուցում է մեր նախընտրական խոսույթը իրենց միասնական լինելու մասին։ Ասում են Սամվել Կարապետյանն էր մեր վարչապետի թեկնածուն։ Կներեք, որ Սամվել Կարապետյանն էր ձեր վարչապետի թեկնածուն, այս ընտրություններից արդեն քանի ամիս անցել է։ Ինչու միջև հիմա ձեր նախկին ապագա վարչապետի թեկնածուն կամ նախկին ապագա վարչապետը կամ հավերժ հաջորդ վարչապետը, որ ձևակերպումը ձեր սրտին ավելի մոտ է, ինչու միջև հիմա չի հրաժարվել Կիպրոսի եւ Ռուսաստանի քաղաքացիություններից։ Կարող է հիմա էլ արդեն Կիպրոսի վարչապետի թեկնածուա Կիպրոսի գործընկերներին պետք է հարցնենք, թե հիմա Ռուսաստանում դումայի ընտրությունենք, կարող Ռուսաստանի դումայում ուզում առաջադրվի, չգիտեմ, որպես падգամավոր։ Էս է ամբողջ, ասում եմ բանը, ձեր նախընտրական խոսույթը, մեր նախընտրական խոսույթին կներեք այս արտահայտության համար, բայց ամբողջությամբ պատասխանատու ենք մեր նախընտրական խոսույթի համար, ավելին ասեմ, մենք տեր ենք մեր նախընտրական խոսույթին, ու հենց ավելին ասեմ, դուք ինքներդ եք ապացուցում մեր ամբողջ նախընտրական խոսույթը, հարգելի գործընկերներ։ Ամբողջությամբ եկել եք այստեղ ապացուցելու մեր նախընտրական խոսույթը։ Իսկ ինչ վերաբերվում է նրան, թե որ ուժը ինչ է արել, շատ լավ, եկեք խոսանք, թե որ ուժը ինչ է արել։ Կարեն Կարապետյանը, Նարեկ Կարապետյանի հայրը, երբ որ Հանրապետական խմբակցության նախագահ էր, հետո Սերժ Սարգսյանի աշխատակազմի ղեկավար էր ու հեղափոխության օրվա դրությամբ էլ հանրապետական падգամավոր էր։ Քանի հազար դրամի թոշակ էր թողել Հայաստանի Հանրապետության թոշակառուներին նվազագույն։ 16000 դրամ։ Դուք 16000 դրամ թոշակ տվող կուսակցություն եք։ Դուք 16000-ի կուսակցությունն եք, հարգելի գործընկերներ։ Դա եք դուք։ 16-ը իհարկե մենք էինք ընտրություններին, բայց դուք 16000-ի կուսակցությունն եք։ Աղքատությունից են այստեղ խոսում, աղքատությունը։ Պարոն Կարապետյանի, Նարեկ Կարապետյանի հայրը ֆանտաստիկ տեսանյութեր կա Ազատություն ռադիոկայանում օրինակ։ Ընտրություններից առաջ կամ այդ ընտրական տարում Լոռու մարզում, երբ որ յուղ ու բրինձ էր բաժանվում փաստացի։ Յուղ ու բրինձ էր բաժանվում։ Ժողովուրդ, յուղ ու բրինձ։ Յուղ ու բրինձ հասկանում եք։ Քաղաքական իշխանության մոտեցումը ձեր տարիներին եղել է այն, որ մարդիկ ինչքան աղքատ լինեն, այդքան քիչ փող է պետք լինելու իրենց ընտրակաշարքը կազմակերպելու համար։ Ինչքան աղքատ լինի ժողովուրդը, այնքան ավելի լավ։ Թոշակը ինչքան ցածր, այդքան թոշակառուի ձենը արժի ավելի էժան։ Պարզ լոգիկա է։
Ու դրա համար է, որ մեր արած սոցիալական ծրագրերի, մեր բարձրացրած թոշակների, մեր ընդհանուր տնտեսական քաղաքականության արդյունքում է, որ ձեր նախկին հանրապետականի բաժանած 10,000 դրամը այս ընտրություններին փաստացի ձեր ուժի ներկայացուցիչները բարձրացրել հասցրել էին 100,000 դրամ։ Ես նորից եմ ասում, մեր տնտեսական ու սոցիալական կատարած գործունեության լավագույն ցուցանիշը ընտրակաշառքն է, ժողովուրդ ջան, ձեր կողմից խոսեց նաև զեկույցի մասին ինքը, այնպիսի տպավորություն ստացա, որ մանրամասն ոնց որ թե չլինելով դեռ պատգամավոր, որոշ պատկերացումներ ունի մեր կանոնակարգ օրենքի մասին։ Պարոն Մեսրոպ Մանուկյանը լավ կլինի, որ ունի նաև հնարավորություն ծանոթանա քառօրյա պատերազմի քննիչ հանձնաժողովների զեկույցին, որովհետև այնտեղ կա նաև հիշատակում, թե մեր անհաջողությունները այդ կարճատև պատերազմի ընթացքում ինչպիսի արձանագրումներ են ունեցել եւ դա իրականացվել է ազգային ժողովի ամենակարևոր վերահսկողական գործիքակազմի միջոցով, որն է քննիչ հանձնաժողով ունենալը։ Վերջին 7-8 տարվա ընթացքում ազգային ժողովը ունեցել է 4 քննիչ հանձնաժողով ստեղծելու հնարավորություն եւ ասեմ ձեզ, որ 4-ից 2-ը առնչվել են պաշտպանության եւ անվտանգության հանձնաժողովներին եւ հանձնաժողովը իրացրել է իր այդ սահմանադրական իրավունքը եւ ներկայացրել է զեկույց։ Քառօրյա պատերազմի զեկույցը ինձ հաջողվել է ներկայացնել ազգային ժողովի լիագումար նիստերի դահլիճում եւ 44-օրյայի զեկույցը տարբեր տարընթերցումների իրավական տարընթերցումների պատճառով գնացել է առաջի բաժին, բայց դա չի զրկել հնարավորությունից մեր պատգամավորներին եւ պետական ինստիտուտներին ծանոթանալ դրա հետ։ Ես հոկտեմբերի 27-ի մարտի 1-ի մասին չեմ խոսի, որպեսզի Մամիկոն Ասլանյանը հանկարծված չզգա, պարոն Ասլանյան, դա միշտ ես խոսեմ, քանի բացահայտված չեն։ Իսկ բացահայտումները հերթով տեսնում եք արդեն գալիս են։ Երկու շատ հանրության կողմից սպասված բացահայտումներ Արսուն Մարգարյանի եւ Խորխորնու արդեն ճանապարհին են վերջնական լուծում ստանալու եւ հաջորդի այստեղ։ Ինչի որոշեցի խոսեմ հենց պետաիրավական հանձնաժողովի նախագահի տեխնոլոգիան քննարկման ժամանակ այս թեմա, որովհետև քննիչ հանձնաժողովի աշխատանքի ընթացքում պարզ դարձավ, որ իրավական հարցեր կան, որոնց լուծումը պետք է գտնենք Տիկին Ջուլակյան։ Ես համոզված եմ, որ միասին դա կանենք, որովհետև քառօրյա պատերազմի ժամանակ գտնվեց մեկ նախկին պաշտոնյա Գրիգորի Խաչատուրով գեներալ-գնդապետ, որը հրաժարվեց գա քննիչ հանձնաժողովի աշխատանքներին եւ ուղարկեց ընդամենը մեկ էջանոց մի բացատրություն, բայց մնացած բոլոր պաշտոնյաները, նախկին նախագահ, վարչապետներ եւ այլն, բոլորը ներկայացել են զինվորականներ, ում ուղարկել են հրավեր։ Եվ մեկ տարօրինակ արձանագրում եղավ 44-օրյա պատերազմի ժամանակ, այն է, որ Վարդան Օսկանյանը անդադ էկրանի մյուս կողմից էր հայտնվում եւ մերժում էր քննիչ հանձնաժողովի աշխատանքին մասնակցելուց։ Չնայած դա միակ այն հարթակն էր, որտեղ բոլոր պաշտոնյաները ունեին հնարավորություն այն ինչ որ չեն ասել քաղաքական առումով գան եւ անեն դա քննիչ հանձնաժողով։ Այն ինչ արեց նաեւ հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Եթե կարդալու ցանկություն չունեք, տեսագրությունները որպես դոկումենտալ նյութ կարող եք տասնյակ ժամերով նստեք եւ նայեք։ Պարոն Խաչատրյանը համոզված եմ չի նայել, դուք դե նայեք զայնագրությունները, տեսագրությունները։ Շատ լավ։ Դա այսինքն դրանք էլ շատ տևական ժամանակ է պահանջելու, բայց դա շատ